ԵԽԽՎ-ում տեղի ունեցած իրադարձություններից ու տարեվերջին Բեռնում նախագահների հանդիպումից հետո Ղարաբաղի խնդրի կարգավորման վերաբերյալ ադրբեջանական կողմում լռություն է։ Մի քանի օր առաջ ադրբեջանական լրատվամիջոցները տարածեցին Ջեյմս Վորլիքի հայտարարությունը, ըստ որի համանախագահները պետք է գան տարածաշրջան։ Քաղաքագետ Սերգեյ Մինասյանի պնդմամբ ԵԽԽՎ-ում տեղի ունեցածից հետո Ադրբեջանը հրաժարվում է հանդիպել և հայկական կողմի, և համանախագահողների հետ։ Նայենք, թե ինչքան ժամանակ այդ Ադրբեջանի համառությունը կշարունակվի և ինչքան Ադրբեջանը ի վիճակի կլինի դուրս գալ, իսկապես իրական ձևով դուրս գալ երեք միջուկային գերտերությունների, Մինսկի խմբի երեք համանախագահների դեմ։ Անկախ այն բանից, կլինեն հանդիպումներ թե ոչ, Ղարաբաղի խնդրի կարգավորման մասով առաջընթաց այս տարի փորձագետները չեն կանխատեսում։ Պատգամավոր Թևան Պողոսյանի կարծիքով բանակցությունների թեման առաջիկայում կարող է լինել սահմանային որևէ միջադեպի վերաբերյալ, բայց լուրջ առաջընթաց չի լինի։ Բանակցությունները լինելու են տարբեր տեսակի զինադադարի խախտումների, այդպես ասած, թեժացման կամ հանդարտման միտված ուղղությունների մասին։ Ըստ քաղաքագետ Սերգեյ Մինասյանի, հայկական կողմը պետք է պատրաստ լինի սահմանային նոր լարման, որովհետև Ադրբեջանի տնտեսական ծանր վիճակը կարող է նոր էսկալացիայի հանգեցնել։ Ադրբեջանի իշխանությունները կարան մտածեն, որ իրականում կարան գնան ինչ-որ ռազմական ավանտյուրայի, որը որ կարա ուշադրությունը սեփական հասարակությանը շեղել ներքին խնդիրներից։ Հևան Պողոսյանը կարծում է, որ Ադրբեջանի տնտեսական խնդիրները բանակցային գործընթացի վրա ուղղակի ազդեցություն չեն ունենա, բայց մյուս կողմից թուլացող տնտեսությամբ Ադրբեջանը չի կարողանա պահպանել ռազմաշունչ ռետորաբանությունը, քանի որ տնտեսական ծանր պայմանների պատճառով ադրբեջանական բանակի հատկացումները կրճատվում են։ Ինչքան իր տնտեսական վիճակը վատանա, այնքան ռազմական ծախսերը կնվազեն, իսկ եթե ռազմական ծախսերը նվազեն, արդեն կսկսեն ամեն փամփուշտը հաշվել։ Փորձագետները Ղարաբաղյան խնդրի կարգավորման գործընթացում դրական քայլ են համարում հետաքննության մեխանիզմների ստեղծումը, որի գաղափարին կողմնակից են Մինսկի խմբի համանախագահները ու հայկական կողմը, և դեմ է Ադրբեջանը։ Զորափարյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։